Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր նորովի ֆորմատով ենք ձեզ ներկայանում։ Հուսանք կհավանեք տվյալ ֆորմատս։ Մի րոպե, սա ես։ Մի րոպե։ Այսօր փորձարկելու ենք Բուշերոն շոկոլադները։ Այստեղ ունենք լիքը իրանցի, ինչքան ցանկանաք, ինչ համ ցանկանաք, բոլորը փորձարկենք հիմա։ Ես Սասից եմ գնել, բայց Պարմայում էլ են վաճառվում, Ութուտում էլ են վաճառվում, ու ընդհանրապես իրենք դրսում շատ հայտնի են։ Սկսենք սրանից։ Շատ գեղեցիկ փաթեթավորում է, ի դեպ, գնահատում եմ շատ ճաշակով։ Նույն համից շատ չեմ ուտի, որովհետև այստեղ դեռ շատ ունեն։ Սուրճով ուղղակի անմահական։ Փորձում ենք մալինը։ Ինձ համար կաթնային շոկոլադները բոլորը 10-ից 10։ Մի հատ մազս դզեմ։ Մինգդալով կաթնային շոկոլադ, ինձ թվում է, սա կլինի իմ ֆավորիտը։ Այս մեկը վերջն է, ժողովուրդ։ Մի հատ սուրճը ֆրթացնեմ։ Ելակ, ֆիստաշկա, համով ա երևում։ Նույնպես դառը շոկոլադ ա։ Մի րոպե, պես պետք ա վայելեմ։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Այս մեկը ճիշտ ա դառն էր, բայց տեսակ արիստոկրատ համ կար իրա մեջ։ Իմ համար սիրում եմ սենց։ Մեկ ու մեջ սիրում եմ սենց բաներ։ Սա աղի կարամել, շատ ուրախացա այս համից։ Մեծ կտորներ եմ կծում ուղղակի։ Չեմ կարա այդքան ուտել, ինչքան կծում եմ։ Արժեր, արժեր։ Այստեղ ունենք վտանգավոր համ, որի վրա ծիծակ ա նկարած և 72% դառն ա, չգիտեմ ինչ ա ինձ սպասվում։ Սա պետք ա զգույշ փորձել։ Սուրճ, սուրճ, սուրճ։ Կծու շոկոլադ դեռևս չէի փորձել։ Եկեք սրանով սահմանափակ։ Բուշերոնը գնահատենք 10-ից 10։ Բայց ունենք դեռ լիքը, լիքը համեր, որ չկարողացինք փորձել։ Եկեք սրանք էլ թողենք վաղվա։ Հա։ Կծու ա։ Ոնց կծու ա։